Մի հատ հարց եմ ուզում ուղղեմ Արսեն Թորոսյանին։ Դուք կարաք մի հատ ապտեկաները մտնեք, գները նայեք դեղերի, թե ինչ է կատարվում։ Երեկ նույն դեղը առել եմ 320 դրամ, նույն ապտեկայից, այսօր նույն դեղը առնում եմ 360 դրամ։ Ասենք, այդ ապտեկաներում, սննդի կետերում, հələ հագուստի մասին չեմ խոսում, մի հատ ուշադրություն կարում եք դարձնեք, որ օրը 30 դրամով, 40 դրամով, 50 դրամով, այտենց քիչ-քիչ դեղերի մեկ է սնունդի գինը չբարձրացնեն։ Նախարարության, պառլամենտի աշխատողներ, մտեք մի հատ հսկեք ապտեկաներում, լյուբոյ սուպերմարկետներում, թող դեղերի մեկ է սնունդի գները չթանկացնեն։ Էլ արդեն կոտորվանք, էլ չենք հասցնում, այնքան դեղ ենք առնում։ Մարդիկ, ժողովուրդը կոտորվում են, չեն կարում դեղ առնեն, արա, սոված են մնում, դեղ են առնում, որ իրանց տան մեջի հիվանդը չմեռնի։ Գնացեք ապտեկաներ մի հատ, Արսեն Թորոսյան, ուշադիր եղեք, այդ դեղերը թող չթանկացնեն, մարդիկ մեղք են, արա։